Հայ ջերմուխկոյուղի ալավերտի տեղամասի աշխատակիցները քաղաքի տարբեր հատվածներից սովորականից ավելի շատ կանչեր են ունենում, սակայն իրավիճակը փոխելն իրենցից չէ, որ կախված է։ Սառել են ոչ թե մայր ջրատարները, այլ շենքերի ներքին ջրագծերը։ Այս տարի մեր ՕԿՋ-ի տարածքում -26 հա դիտվել, մեր պայմանների համար դա նախադեպ ջերմաստիճան է։ Դրա համար երևի բնակիչներն էլ ջրաչափով ա ջուրը բաց չեն թողում, սարճում ա, ինչ կարաս անես։ Քաղաքի հատվածում մոտավորապես մի 20 շենք ա սառած, մի այդքան սարա հարթա սառած, ու որոշակի աշխատանքներ իրականացնում ենք։ Բնակիչներն էլ են աշխատանքներ կատարում, ԲՇՏ-ն էլ աշխատանքներ կատարում։ Մենք էլ երբ դիմում են, աշխատում ենք ինչով հնարավոր ա օգնենք, այս մի քանի օրը այս կրիզիսը անցնի։ Հերթական ահազանգը ստացվել է Սանահին Սարհարթ թաղամասի 3-10 շենքից։ Այս անգամ, սակայն, խնդիրն այլ է՝ վթարվել է ջրագիծը։ Հայ ջերմուխկոյուղի ալավերդի թաղամասի աշխատակիցներն արդեն ջրավազանից ջուրը փակել են։ Մոտ 1 ժամվա ընթացքում վթարը կվերացվի և շենքին ջուր կմատակարարվի։ Հայ ջերմուխկոյուղի ալավերդի թաղամասի շահագործման բաժնի պետ Սամվել Սոխակյանը նշում է, որ բնակիչները հիմնականում ահազանգում են ջուրն անջատելու կամ միացնելու խնդրանքով։ Կոնկրետ 3 զանգել են, փակեք առաջի կվարտալում ջուրապայթել 1-18 շենքում, ջուր 1-տա ամբողջ իրիկունը և հաջորդ առավոտը որ կարողանան սարքեն։ Հարգելի բնակիչներ, հնարավոր չի մի ամբողջ կվարտալի 25 շենքի ջուր չտալ 2 գրաֆիկով, որպեսզի ինչ-որ մի պոլդումի տրուբա սարքվի։ Ես խնդրում եմ իրանց սարքի պահեն, իրանց տայակների, կանգնակների փականները, իրանց չերքինը փականները, եթե հնարավորություն է առաջանում վթար վերացնելու համար, փակեն այդ փականները, ոչ թե մեզ դիմեն, որ ամբողջ մի Սարհարթի ջուր փակենք։ Օթերևութաբանները տեղեկացնում են, որ այսօրվանից արդեն օդի ջերմաստիճանը կբարձրանա, այսպիսի վթարների թիվն էլ կնվազի, իսկ օրերի տաքանալուն պես ալավերդի քաղաքում կսկսվեն շրջօրյա ջրամատակարարման անցնելու նախապատրաստական աշխատանքները։ Ալավերդու ներքևի հատվածի ջրամատակարարման ներքին ցանցն առաջի կայում ամբողջությամբ փոխվելու է։ Փոխում ահագին ցած Փիրուզյան թաղամասում, Շահումյան թաղամասում, Էնգելս թաղամասում, իսկ այդ Հայպեչի հատվածը ամբողջությամբ 100% փոխվում է։ Այդ փոխվելուց հետո ինձ թվում է, դա ցանցում կորուստ չի լինի, մնում է շենքի ներսի կորուստները, այդ եթե բնակիչները ԲՇՏ-ի հետ համատեղ վերացնեն, 100% ջրամատակարարումը շուրջօրյա կդառնա քաղաքի ներքևի հատվածում։ Քաղաքի վերևի հատվածում Սանահին Սարհարթ թաղամասում նույնպես աշխատանքներ կիրականացվեն, սակայն ջրագծի ներքին ցանցն ամբողջությամբ չի փոխվի, քանի որ այստեղ վիճակն առավել անմխիթար է և մեծ ֆինանսական միջոցներ է պահանջում։ Ջրամատակարարման ժամանակահատվածը Սարհարթում կավելանա, այն էլ միայն այն դեպքում, եթե շենքերի ներսում ներքին ցանցերը փոխվեն։ Էմա Պետրոսյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։